ձեր սիրելի հայրենագիտներ, այսօրվա ձեր գույցիս նյութը պիտի հետաքրքրե թե Հայաստանի բնակներն և թե սփյուռքահայը, որովհետև Հայաստան սփյուռք գաբերու գվերապերի, որպեսի գարենանք ազգային ամբողջականություն կազմել։ Ինչ է սպիրկը? Հայության մնացորդն է, որ Համիդյան չարտերեն ի վեր մինչև օրս զանազան քաղուտներ են կամ Հայաստանեն արդակաղթած հայերու ամբողջականությունն է։ Միաձերբ է, ոչ, շերտավորումներ ունի հին, միջին և արդի սփյուռքահայեր, որոնք գխոսին թե արևելը հայերեն, թե արևմտը հայերեն, զանազան պարպարներ, խառնելով իրենց նախնական ապրած երկիրներու փարերը, անոնք որ գաբին Ամերիկայի մեջ, հայերենու գխառնեն թրքերեն փարեր, արաբերեն փարեր, հունարեն փարեր, բուլղարերեն փարեր, մասամբիդալերեն փարեր, ռուսերեն փարեր, որով բազմաշերտ է սփյուռքահայությունը։ Ինչ է նպատակը ազ սփյուռքահայության։ Վերջնական նպատակի մասին քիչ կխոսվի, բայց որպես հայ կխորհին, որ հայերը համախմբություն պիտի ունենան Հայաստանի մեջ և հայկական հողերու վրա։ Ժամանակին մենք Հայաստանի Հանրապետություն չունեինք և Հայաստան վերանգախացավ 1951-ին, թերաթրվացավ այդ ժամանակվա նահանգային, որ սփյուռքահայ է գաբե Հայաստանի ցայն պարպարո հանաբադի, նույն հրավ Քոչարյանը, նույն հրավ Սարգսյանը, նույն հրավ Փաշինյանը, զանազան խոստումներ եկլան, սիրալիր, գարուցողական գարավարության մեջ պաշտոններ պիտրվին, ազգային ժողովի մեջ բաժինը պիտի լինի սփյուռքահայերու վերապերյալ, կորզնականի մեջ ոչինչ չլի։ Այսինքն, անդեսեցին 7-8 միլիոն հայերու բարակտուն, չելադուն, մասամ ադելություն, նույն ընտանիքի անդամներու միջև, որովհետև Հայաստանի բնակչության եսեն ավելին արևմտահայ ծագում ունի, ընտանիքի մեկ մասը հայոց ցեղասպանութենեն ազատվելով եկած է արևելյան Հայաստան, մյուս մասը դարդղնած է աշխարհի զանազան կողմերը, մեծ մասամբ միջին արևելքի մեջ էին, Սուրիա, Լիբանան, Եգիպտոս, Հունաստան և այլն, հորդանան, բայց անդեղ նա դեղաշարժ եղավ, որև ներքին քաղաքական պատերազմներու պատճառով։ Ինչու համար Հայաստանի պետությունը դիրություն չրավ կամ չներ սփյուռքահայուն։ Երբ որ գոչենք սուրիահայ, լիբանանահայ, ամերիկահայ, ֆրանսահայ, ինչու համար ոնց հայության ինքնության
Քաղաքացիության թուղթ չի դար։ Այսինքն, եթե հայ կհամարի Հայաստանի պետությունը, պետք է իրական թուղթ տա, քաղաքացիության, Հայաստանի ինքնավարության թուղթ տա։ Չի դար, եւ զանազան արգելքներ թրերը եր քաղաքացիություն եւ այլն մի թիմես մի դիսպացես որ ընդրություններու մասնակից եւ վերջի չես կրնար ազգային ժողովի մեջ ընդրվիլ բիդի ապրիս Հայաստանի մեջ 3-4 տարի եւ այլն եւ այլն ազիգա խորթության բարագման հոգեբանություն ունեցող բեդական գազմ է, այսինքն վարչարարական գազմ է։ Եթե սպյուրքային հայրենիքը Հայաստանն է, ադոր պիտի դրվի առանց սահմանափակումներու քաղաքացիություն իձն է, որպեսի սպյուրքահայը հարազատս կա Հայաստանի եւ Հայաստան բնակայում եւ իր դեսլագանը երազը հաստատվելու Հայաստանի մեջ ապ հոգեբանությունը չունեցած եւ չունի Հայաստանի անցյալ եւ ներկա վարչակարգ սպյուրքահայը գնագադվի խորտ ասցե հայագական հոգեբանությունը մենք ազգային միասնականություն ունենք կամ ոչ զանազան վարչագարքեր Դերբեդրոսյանի միջեմակ խոսի ներքաղտի մասին ինչի՞ց էլ է ներքաղտ ու պիտի կա Հայաստան ծածագարկը որ աշխատավոր է միջին եւ հարուր ծածագարկը գուկա Հայաստան չի կար երբ որ հայաստանի բնակչության 1/3-ը ահկատ է մենաշնորներ կան գաշարակերություն կա մեծ կողեր կա ուրեմն հայաստանի վարչագազմը բիդի նստի սպյուրքահայի ներկայացուցիչներու հետ եւ աս հարցը մարամասն վերլուծե ինչ հերանգար ու գա ներքախտի մեջ երբ որ բավարար աշխատադեղի չկա Հայաստանի մեջ Բիդի կանանոնք մեծ մասամ հաստատվին մեծ քաղաքներում մեջ սահմանային շրջանները բարբված են հոգադարություն չի դարբիր երկրի 140-60% մշակելի հողերը չեն մշակվին որովհետև չուր չկա բավարար ոռոգման չուր չկա Եվ սակայն pedagogam մարդիկ ցանգարժեք ինքնաչարժներով քաղաքի մեջ գուսուրան համահայկական ծրագիր մգա Հայաստանի pedagogության մեջ դամ վարչագազմի կողմը ես չեմ դեսներ 30 տարի է ամեն տարի Հայաստան գուկամ գերտան Հիմա հաստատված եմ աստեղ, բայց համհայկական ծրագիր չեմ տեսած։ Ժամանակ Մհրանուշ Հակոբյանը ուներ տեսլական, բայց վարչակարգը փոխվեցավ մեր ավազ ծրագիր։ Ինչու աս համասկային անդարբերության վարմունքը վարչագահի գողմը ինչ հերանգար ունին ասում գուզեն
Gajaragan Akadmagan Kagakshine. Որու համար վերցուցեք Հայաստանի երդացարտությունը, համալսարանավարտները կամ համալսարանաջակորդները 30-40%-ին հերանգարը հերանալ է Հայաստանը։ Քանի հոգին մենք համոզած ենք աշխատանք տալով, որ Հայաստան մնա ընդամենը 80-յուներ դպրոցներում մեջ գմդածեն, ինչպես անգլերեն կամ ֆրանսերեն ծորվին, որպեսի քաղթեն, արդա քաղթեն։ Հայաստանի վարչագարկը լրջորեն բիդի նստի և համահայկական ծրագիր կազմե, այսինքն սպյուրքահայյուն, որ ի ձնե կամ հայրը կամ մայրը հայ է, ադոր քաղաքացիություն միտա, որպեսի բորդագաբը ունենա հայրենիքին հետ, հարազատորեն ասե իմ հայրենիքս Հայաստան է, և իր մտագին և նյութական կարողության մեծ մասը հաստատե Հայաստանի մեջ, միջին կարողությամբ և հարստություն դիզած հայ է, հերանգար ունենա, որ Հայաստանի մեջ ապրի։ Այդ հերանգարը չունի Հայաստանի վարչագարկը, որ պետք է փոխվի։ Եթե Հայաստան այդ հերանգարը ունենար 31 տարի առաջ, ներկա Հայաստանի բնակչությունը գլլար 5 միլիոնան ավելի, սահմանային շրջանները ամբողջությամբ գվերագարուցվեի, Հայաստանի անմշակ հողերը գմշակվեին, արդյունաբերությունը կբարելավվեր, և անով, որ երկիրը կգոպտեն գամ գհերանային գամ ալ գթադվեին ու պանդարգվեին։ Ինձի հասած հավաստի լուրերու համեմատ Հայաստանի ընդերքի հարուստությունը ներկայիս դրված է մեծ մասամբ օդար երկրացներուն կամ այդ հայերուն, որոնք ընդերություններ ունեին քաղնի հաշի բահող երկրներու մեջ, ասպես կոչված օֆշորային ընկերություններ, որոնք հարչեն վճարեր։ 15 տարի առաջ հարգային թրությունը ընթերքի օգտագործողներու 15% էր, քանի մի տարի առաջ 2%-ի վերածեցին, այդ 2%-ն չեն վճարեր։ Այսինքն Հայաստանեն հում նյութեր կհանեն, ադոր շահույթ ընկերություններ իրար մեջ կպաշտպանեն, և պետության օրինավոր ձևով հարգեր չեն վճարեր, կամ նվազագույն եթե վճարեն։ Իրականության մեջ Հայաստանի վարչագարկը դեր չի թարնար Հայաստանի ընթերքի հարուստության, որ պետք է պաշխվի ժողովրդին, այսինքն հանածոներու արժեքին, շահույթին 150-ը պետք է դրվի պետության, և այդ գումարը բաժնվի ժողովրդին և երկրի բարելավման։ Եթե Հայաստանը իր օրենսդրությունը փոխի, սպյուրքահային հպատակություն դա, նույն իրավունքներով և նույն բարդավորության ինչ-որ Հայաստանի հպատակները կան, ադոնք մասամբ կհաստատվին Հայաստանի մեջ, և մասամբ իրենց բարդավորություն կդրվի որոշ հարգեր վճարել,
Եվ ինչպես ասած եմ, զինվորության ծառայություն կատարեն կամ համապատասխան գումար ներդնեն երկրի քանցարանի մեջ։ Հերանգարային պիտի լանք Հայաստանի մեջ, որ հաջորդ 5 տարիներում Հայաստանի բնակչությունը հասցնել 4-5 միլիոնի, որ ներկայիս 3 միլիոնեն ավելի նվազ է։ Նյութերու մասին կխոսին ազգային ժողովի մեջ, որ ժամանակավրեպ է, կամ իրար կամ պաստանեն, կամ կարևոր նյութեր չեն։ Հայկական հարստությունը սպիրքի մեջ է, ապ հարստությունը թե մտային և թե տրամային մասամբ Հայաստան հաստատելու մասին պիտխոցվի, աս առաջնակարգ նույթը պիտի լա, թե վարչակարգին և թե ազգային ժողովի։ Հիմնական մտածելակերպը խախտած է Հայաստանը կառավարող վարչակարգի անդամներու մեջ։ Առաջնահերթ նյութերը ցկած երկրորդական, երրորդականի մասին խոսին։ Եթե այս վարչակարգը խնամիտ լար, 4 տարվա մեջ Հայաստանը կվերաձեր ռազմաարդյունաբերական կետրոնի, չրա և չենք դեր չուզեր, եթե նյութական կարելություն չունի, կարելի թե մեր սպիրքին, քիդնականներ կարելի է բերել, համախումբում կարելի է զանազան երկրներեն, որ աշխատին ադողության, բայց վարչակարգը ադպես է, որ նման նախաձեռնություններու վարչ չէ, փորձառություն չունի, պատասխանատվություն չուզեր, և քանի որ ազգային, համազգային, համահայկական հերանգար չունի։ Ահա մտածելակերպը պետք է փոխվի Հայաստանի կառավարության մեջ։ Հայաստանի վարչակարգը, կառավարությունը ադպես մտածե, որ հայության 2/3 թուրսն է, 1/3 Հայաստան է, և պետությունը 1/3-ին մեջ չէ ծառայել, ալ ընդհանուրին։ Եթե ընդհանուրին մտածածը լար, ներկայից Հայաստանի սահմանները ապահով կլան, Արցախը չէինք դար, և ոչ էլ ներկա Դակնաբը գլար Դավուշի մարզի մեջ։ Անհերադես, անհերանգարային, անգազմագերբած մտայնություն կա վարչակարգի մեջ։ Եվ չուզեր սպիրքի գարող անձերու կամ գազմագերբություններու խորհրդակցությունը, ադ է հիմնական հարցը, մեծամտություն, անգազմագերբություն, անհերանգար գործունեություն։ Ժամանակն է, որ Հայաստանի վարչակարգը պետականության դեր դառնա, ադ պետականության մեկ մասը սպյուրքահայն է։ Պետք չէ սպյուրքահային վրակից քաշե և ամբես վարվի, որ հիաստապված հերանան հայություն են։ Մեծ կարողականություն կա սպյուրքի մեջ և ադիկա պետք է բերենք Հայաստան։ Եվ ոչ կնեմ սպյուրքահայերուն, որ ներկա Հայաստանի վարչակարգին ներկայացնեն իրենց պահանջը, որ իրենք հայ են,
եւ Հայաստանի քաղաքացիություն կբահանչեն։ Եվ մեծ հրաժարին իրենց հայությունեն։ Նաեւ մեծ հրաժարին, որ Հայաստանի հողամասը կգազմե մասնիկը Միացյալ Հայաստանի եւ Միացյալ Հայաստանի մասնիկը, որ եւե գդոր մեծ դրվի ոչ Թուրքին, ոչ Ադրբեջանին։ Հայաստանի Միացյալ Հայաստանի հողատարածքը 162,000 քառակուսի կիլոմետր է, եւ ադի գպատկանի ոչ միայն հայաստանապնակներուն, այլ նաեւ ըսվյուրքահայերուն։ Աս համայնական հոգեբանությունը պետք է տարածվի Հայաստանի մեջ, որպեսզի ազգային միասնականություն գոյանա։ Աս խոսքերով գավարդեմ այսօրվա զեկույցը։